Անցնող շաբաթվա մարզային անցուդարձի քրոնիկոնը լորո Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդման եթերում ես Նատալիա Օսյանն եմ, բարև ձեզ։ Անցնող շաբաթ Մարզպետարանի նիստերի դահլիճում կայացավ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող լորո մարզային հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր Մարզպետ հանձնաժողովի նախագահ Արթուր Նալբանդյանը։ Օրակարգում ներառված էր 3 հարց։ Անահիտ Կարապետյանն է տեղյակ նիստի մանրամասներին։ Օրակարգային առաջին հարցը վերաբերվում էր հաշմանդամություն ունեցող անձանց միամսյակի միջոցառումների կազմակերպչական խնդիրներին։ Մարզի ղեկավարը նախ եւ առաջ առաջարկեց միամսյակի ընթացքում կազմակերպվելիք միջոցառումների ամփոփ ծրագիր ներկայացնել, որպեսզի կատարված աշխատանքն առավել արդյունավետ ու տեսանելի լինի։ Նա հանձնարարեց նաեւ միամսյակի աշխատանքներն ընդգրկել Մարզպետարանի տարեկան աշխատանքային պլանում։ Միամսյակի շրջանակներում կազմակերպվելիք միջոցառումներին ուղղված այլ առաջարկներ եւս եղան։ Հանձնաժողովի անդամները հանդես եկան ինչպես կազմակերպչական, այնպես էլ ակտիվության կոչերով։ Նոյեմբերի 15-ից Սեպտեմբերի 15-ը հաշմանդամության հիմնահարցերի լուծման ուղղված միամսյակին կնվիրվի նաև ավանդական դարձած բարի նարաակցիան, որը նախատեսում է 40-ից ավելի միջոցառումներ վերոհիշյալ մարդկանց նկատմամբ ուշադրության դարձնելուն և ձեռք մեկնելուն։ Մարզի ղեկավարը ևս ակտիվության կոչ արեց։ Միամսյակի շրջանակում կլինեն կլոր սեղան քննարկումներ, համերգներ ու ցուցահանդեսներ։ Օրակարգային հաջորդ հարցը հաշմանդամների խնդիրներով զբաղվող երկու նորաստեղծ սպիտակ բազա և հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ հասարակական կազմակերպությունների կողմից կատարված աշխատանքները ներկայացնելու Միամսյակի նվիրված միջոցառումներին ակտիվ մասնակցությամբ ներկայացողները կարժանանան մարզի ղեկավարի ուշադրությանը։ Ի դեպ, հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հանձնաժողովի քարտուղարը նշեց, որ լորո Մարզպետի նախաձեռնությամբ և լորո Մարզպետանի աշխատակազմի առողջապահության սոցիալական ապահովության վարչության պետի հանձնարարականով մի շարք հաշմանդամության խնդիրներ ունեցող անձանց տրվել են ուղեգրեր։ Ստացվեց, որ արդյունքում 21 ուղեգրեր արդեն կես հանգստանում են, մի մասն արդեն վաղակը մեկնեն, 12 օր անընդ մեջ այնտեղ իրենց հանգիստը կանցկացնեն։ Նաև նախաձեռնություն է հանդես բերում նաև հասարակական կազմակերպությունները, արդյունքում ստացվեց, որ 20 մարդու տրամադրվեց սայլակ և 4 հոգու էլ նաև քայլակ։ Շատ լավ ծրագիր էր ու ամբողջական, ուրեմն եթե դա կլինի շարունակական, այսինքն համագործակցային նախաձեռնությունը կապ չունի ում կողմից է, մեր կողմից պետական կառույցների, թե ուրեմն հասարակական կառույցների։ Նիստի ավարտին հանձնաժողովի անդամներին հանձնարարվեց ներկայացնել տարվա ընթացքում կատարված աշխատանքները։ Հանձնաժողովը կընդունի նաև գրական լավագույն ստեղծագործություններ։ Հաշմանդամություն ունեցող անձանց հիմնահարցերին նվիրված, որոնք կտպագրվեն լիարժեք կյանք պարբերականի եջերում։ Անահիտ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Աշխատանքային այցով նոյեմբերի 20-ին Թեղուտ համայնքում էր Մարզպետ Արթուր Նալբանդյանը, փող Մարզպետ Արսեն Դարփինյանը, Մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության ղեկավարները, լորո Մարզպետարանի պաշտոնատար Այլանդզինգ։ Մերի Կոլոլյանն է ուղեկցել մարզային պաշտոնյաներին։ Թեղուտ համայնք տանող վերջին տարիներին Թեղուտ ընկերության կողմից կառուցված նորակառույց խճապատ ճանապարհն այս տարի պետական միջոցներով ամբողջությամբ ասֆալտապատվեց 2 փուլով։ Սա երկրի նախագահի խոստումն էր թեղուտեցիներին։ Առաջին փուլի աշխատանքների իրականացման համար պետական բյուջեից ներդրվեց 522 միլիոն դրամ։ Երկրորդ փուլով ամբողջությամբ ասֆալտապատվեց նաև Թեղուտի գլխավոր գյուղը Միջյան ճանապարհը։ Մի քանի ամիս առաջ Թեղուտում աշխատանքային այցով գտնվում էր Հայաստանի Հանրապետության նախագահը և գյուղապետը բնակության հետ միասին, նաև Թեղուտ ընկերության ներկայացուցիչների հետ միասին նախագահի մոտ հարց բարձրացրեցին, որպեսի այս գրունտային ճանապարհը ասֆալտապատվի և նախագահը խոստացավ, ինչպես տեսակ, արդեն նախագահի խոստումը ամբողջությամբ կատարված է, պետական բյուջեով ներդրումները կատարված են։ Գյուղամիջյան ճանապարհի ասֆալտապատման համար պետական միջոցներից հատկացվել է ևս 175 միլիոն դրամ։ Ահռելի ծրագիր է Թեղուտի համար և ես կասեի, որ այս պահի դրությամբ Թեղուտը անեզակի համայնքներից է, որ գրեթե մեծ կապիտալ շինարարական աշխատանքների կարիք չունի։ Բացի ասֆալտապատումը, ճանապարհի վտանգավոր հատվածներում նաև ցանկապատ է անցկացվել, կառուցվել է ջրահեռացման համակարգ, վերանորոգվել են 2 կամուրջներ, ընդհանուր առմամբ շուրջ 6 կիլոմետր ճանապարհ է հիմնանորոգվել, սա մեծ նշանակություն ունի Թեղուտ գյուղի համար։ Մինչև գյուղ համարյա գյուղի վերջը կենտրոնական փողոցը լրիվ ասֆալտապատված է։ Հրատապ 4-րդ և 5-րդ ծրագրերով ներդրումներ կատարվել է նաև Թեղուտի դպրոցում։ Դպրոցական շենքը հիմնանորոգվել էր Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի միջոցներով, սակայն հանդիսությունների և մարզադահլիճի վերանորոգում չէր իրականացվել, խնդիրը լուծվեց Հրատապ ծրագրով։ Մենք 3-րդ
հրատապ ծրագրի միջոցներով գումար հատկացրեցինք շուրջ 25 միլիոն դրամ, որպեսզի այդ հանդիսությունների դահլիճը վերանորոգվի, իսկ արդեն 5-րդ հրատապով գումար հատկացրեցինք Թեղուտի դպրոցին, որպեսզի մարզադահլիճը վերանորոգվի, ինչպես տեսակ ամբողջական շինարական աշխատանքները կատարված են, ավարտված են եւ ես վստահ եմ, որ շատ շուտով հանդիսությունների սրահը եւ մարզադահլիճը կօգտագործվի։ Հրատապ ծրագրերով դպրոցում ընդհանուր առմամբ շուրջ 40 միլիոն դրամի ներդրում է կատարվել։ Արդյունքում այսօր Թեղուտեցի երեխաները սովորում ու մարզվում են հիմնանորոգված շենքային պայմաններում։ Ինչպես կաշխատի Վասունամյա տնօրենը այսպիսի վերջապես նորոգված, հիմնանորոգված, կառուցված Հայաստանի եզակի համայնքներում կլինեն այսպիսի դպրոցներ, իհարկե մեծ հաճույքով, մեծ սիրով։ Դպրոցի տնօրենը նշում է, որ այսուհետ աշխատելու են ավելի մեծ եռանդով ու բարձր տրամադրությամբ։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ տեղի ունեցավ Լոռու մարզային մարաթոն դրամահավաքի 2014-ը, որը գուցե փոքր, բայց գնահատելի ներդրումն է Հայաստանի համայնքական հիմնադրամի Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու կառուցում ծրագրին։ Տարիներ առաջ Լոռու մարզում ծնունդ առած մարաթոնը եզակի է Հանրապետության մյուս մարզերի մեջ։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Լավագույն ավանդույթները պետք է պահպանել ու զարգացնել, այդ ավանդույթների թվում են նաև Հայաստան համահայկական հիմնադրամի հայրենանվեր նախաձեռնության ընդառաջ Լոռու մարզում իրականացվող մարաթոն դրամահավաքները։ Վաղ առավոտից Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատը մարդաշատ էր, լոռեցիներից յուրաքանչյուրը շտապում էր իժլուման ունենալ Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու կառուցման գործում։ Ավանդույթին համաձայն Մարզպետ Արթուրն Ալբանդյանն առաջին հանգանակողներից մեկն էր։ Կարևոր չէ, որքան կլինի ներդրումը, գլխավորը նախաձեռնությունը կարևորելու գիտակցումն է, նշեց մարզի ղեկավարը։ Եվ ամեն տարի թեկուս ֆինանսական աճը կա, բայց մեզ համար նպատակը ոչ միայն ֆինանսական մուտքերի աճն է, այլ մեզ համար ամենակարևոր նպատակը յուրաքանչյուր մարդու մասնակցությունն է, սա ամենակարևոր խնդիրն է, թեկուս փոքրիկ չնչին միջոցներ, բայց յուրաքանչյուր հայ մարդ պետք է գիտակցի, որ սա իր պարտքն է։ Տարեց տարի լորեցիների ակտիվությունը մեծանում են, նկատեց Մարզպետը։ Այդուհանդերձ մենք յուրաքանչյուրը սպարտավոր են գիտակցել, թե որքան կարևոր է մեր ամեն մի լուման երկրի զարգացման համար։ Մարզպետը խոսեց նաև կառուցվող ճանապարհի մեր մարզի համար տնտեսական կարևոր նշանակության մասին։ Տնտեսական լուրջ հնարավորություններ է ստեղծելու հատկապես մեր մարզի համար, որովհետև գիտենք, թե Մարտակերտում Լոռու մարզի ներկայացուցիչները ինչ մեծածավալ հանքարդյունաբերության աշխատանքներ են իրականացնում, եւ այս առումով ճանապարհը կկրճատվի եւ Հայաստանի հետ այն միակ կապը, որ այսօր կա Գորիսի ճանապարհն է, այսօր մենք կունենանք նաեւ այլընտրանքային ճանապարհ եւ ավելի կարճ ճանապարհ, որը կկապի նաեւ մեր մարզի հետ։ Լորեցիները նախաձեռնությունը համարում են հայրենասիրության կարևոր արժեք նպաստելու համար Արցախը մայր հայրենիքին կապող ավտոմայրուղու կառուցմանը։ Նրանք հենց իրենց իսկ մասնակցությամբ են կարևորում դրամահավաքը արդեն 14 տարի։ Հանրապետության եզակի մարզում, որտեղ դրամահավաք է կազմակերպվում հանրապետական մարաթոնից անկախ, կեսօրին հավաքված գումարն արդեն 8 միլիոն դրամի սահմանը հատել էր, իսկ լորեցիները շարունակում էին հանգանակել։ Ամենակարևոր մոմենտը հայրենասիրությունը, հայրենիքի նվիրվածությունը, երեխաներին տրամադրել հայրենասեր լինել։ Եվ արդեն օրվա վերջում արդյունքներն են գնահատվում, ինչը գոհացուցիչ էր ու նաև ոգևորող։ Մարաթոնը շարունակվում է մինչև դեկտեմբերի 1-ը, այսինքն մեր լիարժեք ինֆորմացիա կլինի այս վերջնական ասեք գնահատականը մարաթոնի կլինի ամսի 1-ին, այս պահիտերությամբ կարող եք ֆիքսել մոտ 11 միլիոն դրամ։ Դրամահավաքը կրկին փաստեց այն մասին, որ Լոռիում լավագույն ավանդույթները պահպանվում են ու գնալով զարգանում, եւ որ Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու կառուցումը սպասված է նաեւ մեր մարզի համար։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Կայացավ Լոռու առողջապահություն հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը, որը վարում էր խորհրդի նախագահ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանը հանդես եկավ հաշվետվությամբ։ Հիմնադրամի այս տարվա 10 ամիսների աշխատանքը ներկայացնելուց հետո Աբովյանն առաջարկեց ընդունել իր հրաժարականը հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնից, նշելով, որ աշխատանքային գերծանրաբեռնվածության պատճառով չի կարողանում ժամանակ տրամադրել հիմնադրամի աշխատանքները պատշաճ կազմակերպելու համար։ Նոր պաշտոնին առաջադրվեց Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրենի տեղակալ Պարքև Թորոսյանի թեկնածությունը։ Մարզպետը նորընտիր տնօրենին հորդորեց գումարները ծախսել նպատակային, աշխատել թափանցիկ, ապահովելով մասնակցային կառավարում։ Հիմնադրամի իմաստը դա է, օգնենք ժողովրդին բուժ աշխատողին, ինչով հնարավոր է։ Հնարավոր նկատի ունեմ դա ֆինանսով, թե դա
որտեղ ելի ասած ոչ անի հիվանդության լինի կամ դժբախ դեպք լինի կամ ես իմ ինչ կարիք կունենա բուժ աշխատողը այդ գումարը կգնա այդ օգնության Խորհրդային տարիներին Ալավերդիում կառուցվել է մկնդեղի գերեզմանոց, որտեղ թաղվել են նախկին լեռնամետալուրգիական կոմբինատի էլեկտրոլիզի արտադրամասում առաջացող արտադրական թափոնները մկնդեղի տեսքով. Անցած 25 տարիների ընթացքում բետոնե կառույցը խարխլվել է զուրկ ետանիքից, խնդիրը բարդանում է նրանով, որ այն գտնվում է սեյսմիկ գոտում։ Մարզի ղեկավարը դիմել է ԵԱՀԿ Երևանյան գրասենյակին խնդիրը համապարփակ ուսումնասիրելու տեխնիկական աջակցություն ցուցաբերելու խնդրանքով։ Վերջիններս արձագանքելով դիմումին անցնող շաբաթ Մարզպետի աշխատասենյակում էին։ Մկնդեղի գերեզմանոցի նման վիճակի պատճառն առաջին հերթին էներգետիկ ճգնաժամի և անկախության նվաճման առաջին տարիների ամենաթողությունն էր, երբ մարդիկ ոսկու շլամի փնտրտուկների արդյունքում ավիրեցին շինությունը, իբր թե ոսկու նստվածքներ գտնելու նպատակով։ Այսօր պատերի քայքայման և տանիքի բացակայության պատճառով մեծ վտանգ կա, որ թունավոր նյութերը կլցվեն մոտ ակագետակը կամ անձրևաջրերի հետ կխառնվեն Ալավերդի քաղաք և դեպետ գետ հոսող սելավներին։ Մարզպետը շնորհակալություն հայտնեց կարևոր հարցում օգնելու պատրաստակամության համար, նշելով, որ խնդիրներ կան, որոնք միայնակ լուծել հնարավոր չէ։ Մարզպետը խնդիրը կարևորեց նաև անդրսահմանային ասպեկտով, քանի որ գերեզմանոցի հետ առաջացած խնդիրները լուրջ հետևանքներ կարող են ունենալ նաև հարևան Վրաստանում։ Այս մասին մեծ իրազեկում է մեր թղթակից Անահիտ Կարապետյանը։ Տվյալ փորձագետները կկատարեն լրացուցիչ ուսումնասիրություններ, այսինքն շրջակա միջավայրի աղտոտվածության աստիճանը կորոշվի։ Կնկարագրվի նաև ասենք տվյալ շենքի կառույցի տեխնիկական վիճակը, ըստ որի Ալավերդու քաղաքապետարանի հետ, ինչու՞ չէ նաև Մարզպետանը և նախարությունները շահագրգիր, բոլորը միատ նախագիծ կկազմի հետագա գործողությունը, թե ինչ է պետք անել, ինչ է անհրաժեշտ։ Քննարկման ավարտից հետո ԵԱՀԿ պատվիրակությունը միջազգային փորձագետների հետ միասին այցելեց Ալավերդի և Եղան Մկնդեղի թափոնավայրում։ Իսպանացի փորձագետ Ջովանի Պարդին փորձանուշներ վերցրեց հողից, ջրից ու բուսականությունից, դրանք իր հետ կտան Իսպանիա լաբորատոր փորձաքննություն կատարելու նպատակով։ Մինչև տարեվերջ փորձաքննության արդյունքները պատրաստ կլինեն։ Ես եւ իմ գործընկեր Ջովանի Պարդինին ԵԱՀԿ հրավերով այստեղ ենք, որպեսզի պարզենք, թե ինչպես կարող են կայունացնել այստեղի բնապահպանական իրավիճակը։ Մենք պետք է այստեղից նմուշներ վերցնենք, որպեսզի պարզենք, թե ինչքան է մկնդեղի և սնդեկի պարունակությունը հողում, ջրում, բուսականության մեջ։ Հիմնվելով այդ տվյալների վրա եզրակացություն կկատարենք ու կորոշենք, թե ինչ կարելի անել։ Հիմնական խնդիրն այն է, թե երկրաշարժի դեպքում ինչ կարող է տեղի ունենալ, և իհարկե, եթե երկրաշարժ լինի, վտանգն ավելի մեծ կլինի։ Դրա համար փորձագետները նաև տեղանքի ուսումնասիրություն կատարեցին, որպեսզի առաջարկեն նաև օպտիմալ տեխնոլոգիական լուծումներ։ Ուսումնասիրությունների արդյունքում համապատասխան առաջարկները տեղ կգտնեն վերջնական զեկույցի մեջ, իսկ խնդրի լուծման իր սոցիալական պատասխանատվության ծրագրերի շրջանակում մասնակցություն կունենա նաև Ալեքս Խումբը։ Ալեքս Խումբի ընկերությունները տարածաշրջանը համարում են սոցիալական պատասխանատվության տիրույթը և որպես տարածաշրջանի խոշորագույն տնտեսվարող շահագրգռված են սոցիալ-տնտեսական բնապահպանական կայուն զարգացման մեջ։ Մկնդեղի գերեզմանոցը Ալեքս Խումբի ընկերությունները դիտարկում են իրենց սոցիալական պատասխանատվության ծրագրերի համատեքստում և բազմիցս օգտագործելով տարբեր հանրային հարթակներ հայտարարել են, որ պատրաստակամ են քննարկել խնդրի արմատական լուծման վերաբերյալ առաջարկներ և քննարկել դրանց մեջ իրենց մասնակցության չափը։ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակում Լոռու մարզին հատկացված 747 միլիոն դրամից 209 միլիոնն ուղղվել է դպրոցներում հրատապ խնդիրների լուծմանը։ Արդյունքում այս տարի վերանորոգման աշխատանքներ են կատարվել մարզի 11 դպրոցներում։ Սակայն մի քանի դպրոցներում շինարարական աշխատանքներ իրականացվել են հենց դպրոցների պահպանության ծախսերի խնայողությունների հաշվին։ Դպրոցի խնայողության գումարներն այսուհետ ուղղվելու են շենքային պայմանների բարելավմանը։ Սա Լոռու մարզպետի հանձնարարականն է։ Թեմայի մանրամասներին տեղյակ է Մերի Կոլոլյանը։ Դպրոցներում պահպանման ծախսերի համար գումարներ են ստանում, կան դպրոցներ, որոնց պահպանության գումարները հասնում են մինչև 17 միլիոն դրամ։ Այդ գումարների մեծ մասը հիմնականում աշխատավարձի տեսքով է բաժանվում, որը իմ կարծիքով այդքան էլ ճիշտ չի, որովհետև այդ գումարներն էլ նպատակային գումարներ են և պետք է դպրոցի պահպանմանը ուղղվեն։ Դրա համար իմ կողմից կա արդեն հանձնարարական այն դպրոցներում, որտեղ կան տնտեսված միջոցներ, և այն դպրոցներում, որտեղ հրատապ շինարարական աշխատանքների կարիք կա, գումարները ուղղում ենք հենց այդ շինարարական աշխատանքներին։
Գաղտնիք չէ, որ այսօր հատկապես վատ վիճակում են գտնվում դպրոցների սանհանգույցները։ Հակասանիտարական վիճակի պատճառով գարշահոտություն տարածվում է ամբողջ դպրոցում։ Հենց այդ պատճառով էլ տնտեսված գումարներն ուղղվում են սանհանգույցների վերանորոգմանը։ Մյուս ուղղությունը խոհանոցի վերանորոգումն է։ Իսկ եթե այդտեղ էլ խնդիրներ չկան, գումարներն ուղղվում են լուսամուտների կամ տանիքների վերանորոգմանը։ Վանաձորի Վիկտոր Համբարձումյանի անվան համար 25 հիմնական դպրոցն է։ Այս տարի մասնաշենքի պահպանման ծախսերի տնտեսումների հաշվին հիմնանորոգվել են սանհանգույցները։ Դպրոցը շահագործման հանձնվել է 1988-ին երկրաշարժից առաջ և այս ընթացքում վերանորոգվել է միայն տանիքը։ Դպրոցի ներսում շինարական աշխատանքներ մինչ այս չեն կատարվել։ Տարիների ընթացքում մաշված կոյուղատար ու ջրատար խողովակները սանհանգույցներում ստեղծել էին հակասանիտարական վիճակ, որն արդեն անտանելի էր, ասում է տնօրենը։ Խողովակաշարը վնասված էր այն աստիճան, որ դասամիջոցներին ինչքան ուզում է դպրոցը մաքուր լինի, դպրոցի ընդհանուր, այսպես ասած, օդը կեղտոտվում էր և շատ ներողություն եմ խնդրում, շատ անդուր հոտ ընկնում էր երրորդ ժամից հետո։ Ես ինձ շատ վատ էի զգում, որպես կենսաբան դա բավականին վատ էր անդրադառնում երեխաների առողջության համար։ Մենք, ինչպես գիտեք, դպրոցի ֆինանսավորումը հիմա կատարվում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, աշակերտների թվով է կատարվում ֆինանսավորումը, մեր դպրոցը այդ տեսակետից ոչ մի, այսպես ասած, պահանջ չունենք, բավարարում է ֆինանսը, և դպրոցի պահպանման ծախսերը կարողացա խնայեմ։ Երկու ուսումնական տարվա ընթացքում դպրոցում խնայվել էր 16 միլիոն դրամ։ Դպրոցի տնօրենը որոշում է կայացրել դիմել Մարսպետին և ստացել թույլտվություն։ Այդ գումարներն ուղղելու սանհանգույցների հիմնանորոգմանը։ Դպրոցի գլխավոր մասնաշենքում վերանորոգվել է 7 սանհանգույց, տարական օղակի մասնաշենքում էլ մասնակի վերանորոգվել է 6 սանհանգույց։ Անավարտ մնացած վերանորոգումը դպրոցում նախատեսում են ավարտին հասցնել այս տարի։ Նման ծրագիր Մարզպետի հանձնարարականով Լոռու Մարզպետարանի քաղաքաշինության վարչության վերահսկողությամբ իրականացվել է Վանաձորի եւս մի քանի դպրոցներում։ Մեր մասնագետները ուսումնասիրում են, նայում են կոնկրետ մասնագիտական եզրակացություն ենք ներկայացնում Մարզպետին, թե տվյալ գումարը դպրոցում առաջնահերթության կարգով ինչի վրա պետքա դրվի, հիմնական ուրեմն տանիքներ, պատուհաններ և սանհանգույցներ։ Նույն մեթոդով աշխատանքները շարունակվելու են նաև 2015 թվականին, այսինքն պահպանության ծախսերից տնտեսված գումարներն ուղղվելու են ոչ թե աշխատավարձի ֆոնդին, այլ շենքային պայմանների բարելավմանը, ասում է Մարզպետը։ Սա մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է գտնվում և նույն հրահանգը լինելու է նաև 2015 թվականին։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Նոյեմբերի 20-ին Լոռու փող Մարզպետ Արսեն Դարփինյանն անցկացրեց խորհրդակցություն Թումանյանի տարածաշրջանի համայնքների և աշխատակազմերի ղեկավարների հետ։ Օրակարգային հարցերն էին ընթացիկ տարվա սեփական եկամուտների ապահովումը, 2015 թվականի բյուջետային գործընթացը։ Մերի Կոլոլյանի տեղեկացմամբ խորհրդակցությունից հետո համայնքների ղեկավարներն ու աշխատակազմի ղեկավարները մասնակցեցին սեմինարի, ստացան խորհրդատվություն համայնքներում մասնակցային կառավարման մասին։ Լոռու Մարզպետարանը մասնակցային կառավարման արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ աշխատանքներ իրականացնում է Voltvision Հայաստան կազմակերպության հետ համատեղ։ Լոռու Մարզպետարանի սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ըստ համայնքների ներկայացրեց տարածաշրջանի հավաքագրումների առավել նվազ ցուցանիշները։ Խնդիրներ կան հողի հարկի, գույքահարկի և վարձակալությունների մասով։ Հատկապես վարձակալությունը ես չեմ կարող ընդունեմ, որ չի կատարվում, էլի։ Երկկողմանի պայմանագիրը համաձայնությունը, մերթ եթե մշակը մահողը, եթե արոտավայրը օգտագործում է, ասենք, խիչ եք կարամ այդ վարձավճարները հավաքեն։ Իսկ նոյեմբերի 19-ին Լոռու Մարզպետարանում նույն թեման քննարկվել է Գուգարքի և Սպիտակի տարածաշրջանների համայնքապետերի հետ։ 2014 թվականի տնտեսական տարին մոտենում է ավարտին և մարզի համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման գործընթացը շարունակում է մնալ Լոռու Մարզպետի ուսադրության կենտրոնում։ Համայնքների ղեկավարների հետ քննարկվեց 10 ամիսների սեփական եկամուտների հավաքագրման արդյունքները։ Խորհրդակցությունը վարում էր Մարզպետի տեղակալ Վանիկ Ասատրյանը, մասնակցում էին ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը, պատասխանատու այլ պաշտոնյաներ։ Նոյեմբերի 1-ի դրությամբ եկամուտների հավաքագրման իրավիճակը ներկայացրեց Սևակ Հովանիսյանը։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի մանուկների հիմնադրամը գործունեություն է ծավալում արդեն 10 տարի։ Հիմնադրամն անցյալ շաբաթ իր ծրագրերի մեկնարկը տվեց նաև Լոռու մարզում։ Անցած շաբաթ խորհրդակցություն քննարկում կայացավ Մարզպետարանի նիստերի դահլիճում, որին մասնակցում էին համայնքների ղեկավարներ և սահագրգիռ կողմերի այլ ներկայացուցիչներ։ Անահիտ Կարապետյանն է պատմում։
Մարդ Քարինչ Դսեղ Թումանյան համախմբված աշխատանքի ձևով հանուն կյանքի որակի փոփոխությունների, որոնք կլինեն համայնքի ներսում։ Հենց այս նպատակային կետերով ներկայացվեց հիմնադրամի անելիքները։ Հայաստանի մանուկների հիմնադրամը 3 ուղություններով կաշխատի՝ կրթական, առողջապահական, սոցիալ-հոգեբանական աջակցություն։ Հաջորդ փուլում տնտեսական զարգացմանն է նպաստելու։ Արթուր Ալբանդյան իր խոսքում կարևորեց հիմնադրամի նախաձեռնությունը Լոռու մարզում եւս լայնածավալ ծրագրեր իրականացնելու ուղղությամբ, վստահեցրեց, որ տարբեր միջազգային ու տեղական հիմնադրամ ների հետ համատեղ աշխատանքի ու համագործակցության ուսանելի փորձ ունեցող Լոռու մարզը լավագույնս կնպաստի իրականացվելիք ծրագրերի բարեհաջող ընթացքին։ Սպասելիքները մեծ են նաև հիմնադրամի ներկայացուցիչների կողմից։ Մեր հիմնական աշխատանքի դաշտը դա գյուղական եւ փոքր համայնքներն են։ Մենք աշխատելու ենք հենց համայնքում, համայնքի մեջ, համայնքի հետ միասին։ Հիմնադրամի գործադիր տնօրենը վստահեցրեց նաև, որ առաջիկայում ծրագրային ներդրումների ցանկը կմեծանա ներառելով Թումանյանի եւ Ստեփանավանի տարածաշրջանների տասնյակ համայնքներ, քանի որ մարզային իշխանությունների ու բնակիչների պատրաստակամությունը նկատելի է, ինչի համար եւս Անուշ Եդիկարյան իր գոհունակությունը հայտնեց Մարզպետին։ Լոռիում ծրագրի ժամանակացույցն առնվազն 5 տարի է։ Ծրագրի հետ մեծ հույսեր են կապում նաև համայնքի ղեկավարները, Դսեղ Դային առաջիններից է, որտեղ հիմնադրամի ջանքերով կստեղծվի ստեղծագործարաններ շարժական գույքով։ Հավատացած եմ եւ խիստ էլ համոզված եմ, այդ նույն քայլերով մենք պետք է առաջ գնանք, կարողանանք անել առաջի հերթին այն բոլորը, որ այսօր մեր մանուկ սերունդը սպասում է։ Այսպիսով հիմնադրամի բարեգործական ծրագրերը ներառում են դպրոցների ու մանկապարտեզների, բուժ հիմնարկների, մշակույթի տների հիմնանորոգում եւ կահավորում, ամառային ճամբարների, սպորտային միջոցառումների կազմակերպում, բիզնես ծրագրերի դասընթացներ եւ այլն։ Հանայդ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Մարսում արդեն ավարտվել է աշնանացանը, արդյունքները հայտնի կդառնան ավելի ուշ, սակայն Լոռու Մարզպետարանի աշխատակազմի գյուղատնտեսության վարչության նախնական տվյալներով մարզում նոյեմբերի 1-ի տվյալներով 7200 հեկտար աշնանացան ծորեն է ցանվել։ Մեր թղթակից Մերի Կոլոլյանին տեղեկացրել են Մարզպետարանի համապատասխան ծառայությունից։ Մինչև աշնանացանի մեկնարկը Մարզպետարանի կողմից համայնքներին բաշխվել է նաև կառավարության կողմից մատչելի գներով հատկացվող պարարտանյութը սերմացուն եւ դիզվառելիքը։ Կառավարությունը մարզի կողմից ներկայացված ամբողջ պահանջարկը բավարարել է։ Ստացվել է 2000 տոննա ազոտական պարարտանյութ, որի համար հայտ են ներկայացրել մարզի 67 համայնքներ։ Աշնանացանի տվյալները մարզում ամբողջությամբ ամփոփված չեն, սակայն ըստ նախնական տվյալների այն նախորդ տարվա ցուցանիշը գերազանցում է շուրջ 1400 հեկտարով։ Աշնանացանի համար մարզի կառավարության կողմից ստացել է 350 տոննա առաջին վերարտադրության սերմացու, որը բաշխվել է մարզի 83 համայնքների, որն արդեն ցանված է։ Էլի լրիվ բաշխվել է, մենք ընդամենը 1,200,000 լիտր դիզվառելիք ենք վաճառել գյուղացիներին մաչելի գներով, նո դա կառնացան եւ աշնանացանի համար լրիվ ստացել ենք եւ բաշխել ենք, դա էլ 81 համայնքների։ Մարզային ենթակայությամբ գործող 151 հանրակրթական ուսումնական հաստատություններն այսօր պատրաստ են եւ արդեն սկսված է ճեռուցումը։ Յուրաքանչյուր դպրոցում այս խնդիրը լուծվել է տարբեր կերպ։ Մարզի 111 դպրոց ճեռուցվում է բնական գազով, որից 28-ն ունի կաթսայատուն, 34 դպրոց ունի ճեռուցման լոկալ համակարգ եւ 49 դպրոցներ էլ ճեռուցվում են գազի վառարաններով։ Մարզի թվով 19 դպրոցներ ճեռուցվում են փայտի վառարաններով, 4-ը հեղուկ վառելիքով եւ 17-ը ճեռուցվում են էլեկտրականությամբ։ Լոռու Մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչությունը Մերի Կոլոլյանին տեղեկացրել են, որ դպրոցների ճեռուցման հետ կապված ահասանգեր առայժմ չեն ստացվել։ Տարիներ առաջ կար ֆիքսված ժամկետ, որ ճեռուցման շրջանը սկսվում է նոյեմբերի 15-ից կամ դեկտեմբերի 1-ից եւ ավարտվում, ասենք, մարտի 1-ին։ Քանի տարի է արդեն գործում է այդ կարգը, երբ որ դպրոցները իրենք են որոշում, թե ճեռուցումը երբ սկսեն, կապված ջերմաստիճանից։ Եթե ջերմաստիճանը նորմայից պակաս է, բնականաբար դպրոցը պարտավոր է ջեռուցել, սկսել ջեռուցում։ Լոռու մարզի Յաղդան եւ Կողես նախկին հունաբնակ համայնքներում հատուկ են թույներ են մնացել։ Իլերում ընդդրա դպրոցներում հունական ազգանուններով երեխաներ չկան, առաջ է եկել նաեւ ավանդույթների պահպանման խնդիրներ, քանի որ գյուղում ապրող հույների մեծ մասը տարեցներ են։ Ազգային փոքրամասնությունների ապրելակերպին ու խնդիրներին ծանոթանալու նպատակով համայնքներում էին Հայաստանի կառավարության աշխատակազմի, ազգային փոքրամասնությունների եւ կրոնի հարցերի վարչության պետը, Լոռու Մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժինների ներկայացուցիչների ուղեկցությամբ։ Նրանց ուղեկցել է նաեւ մեր նկարահանող խումբը։
Երբեմնի հունաբնակ համարվող Լոռու մարզի Կողեզ եւ Յաղդան համայնքներում հույների թիվն այսօր զգալի նվազել է։ 1980-ականներին արտագաղթի հետևանքով նրանք լքելով մարզը բնակություն են հաստատել Հունաստանում, Ռուսաստանում եւ այլ երկրներում։ Համայնքներում ծնելիության ցուցանիշը ցածր է։ Երիտասարդները անբարեկարգ ճանապարհների եւ մի շարք այլ պատճառներով լքում են բնակավայրը։ Հունական ավանդույթներն ու սովորույթները պահպանող հույներն արդեն բավականին տարեց են։ Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ազգային փոքրամասնությունների եւ կրոնի հարցերի ու Լոռու Մարզպետարանի տեղեկատվության եւ հասարակական հետ կապերի բաժինների ներկայացուցիչները ազգային փոքրամասնությունների խնդիրներին ծանոթանալու եւ ուսումնասիրելու նպատակով եղան համայնքներում։ Մեր ուշադրությունն ենք սևեռում այս համայնքների վրա, նաեւ նրանով, որ նախ նրանց ոգևորենք, որ ուշադրության կենտրոնում են, երկրորդը նաեւ տեսնենք իրենց ինչ խնդիրներ կան և ինչով կարող են օգնել պահպանելու իրենց սեփական ինքնությունը ազգային։ Հունաբնակների ազգային ավանդույթների պահպանման նողված միջոցառումներ չեն անցկացվում, կրոնական ծեսեր գրեթե չեն կատարվում, հոգևոր կենտրոն չունենալու պատճառով։ Կողես համայնքի 300 բնակիչների միայն 10%-ն է հույն, դպրոցն ընդամենը 27 աշակերտ ունի, թեև նրանց թվում հունական ազգանվամբ երեխաներ չկան։ Հայաստանում Հունաստանի դեսպանատան աջակցությամբ Կողեսում և Ստեփանավանում շաբաթօրյա ու կիրակնօրյա հունական դպրոցներ են գործում, որտեղ սովորում են նաև հայ երեխաները։ Դպրոցական միջոցառման ժամանակ երբեմն հունական պար է մատուցվում ներկայացնելով ազգային կերպարը, երբեմն էլ կրոնական միջոցառումներ են իրականացվում, սակայն հունական ավանդույթների պահպանման նպատակով Յաղդանում եւս էական քայլեր չեն ձեռնարկվում։ Հույներ մնացել են հիմնականում 2 երիտասարդ ընտանիքա, մնացածը ծերեր են, բայց սրանք այն հույներն են, որոնք այստեղ չեն գնում։ Սրանք իրենց չի ասի հայ են համարում, բայց իրենց հայրենիքը Յաղդանն են համարում։ Երեք ընտանիք գնաց նորից հետ են եկել, էլ իրենց տներում ապրում են։ Կողեսում Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ Լոռու Մարզպետարանի կողմից իրականացվող հրատապ ծրագրերով տեղադրվել են հակակարկտային կայաններ, կատարվել են գազաֆիկացման աշխատանքներ, համայնքային միջոցներով վերանորոգվել է ակումբը գյուղապետարանը։ Տարիներ առաջ սոզներ դրումների հիմնադրամի միջոցով հիմնանորոգվել է դպրոցը։ Յաղդանում եւս զբաղվածության խնդիր գրեթե չկա, գյուղացիները զբաղվում են հողագործությամբ, անասնապահությամբ։ Պետական ծրագրերով բարեկարգման բազմաթիվ աշխատանքներ այստեղել են իրագործվել։ Թե Կողեսում, թե Յաղդանում գլխավոր եւ ամենամտահոգիչ խնդիրը համարում են Ստեփանավան օձուն ճանապարհի մեղմ ասած անբարեկարգ վիճակը, որով գյուղերը կապվում են տարածաշրջանային կենտրոն Ստեփանավանի եւ մարզի այլ բնակավայրերի հետ։ Ընդհանուր այցից իհարկե եզրահանգումներ կարվեն, նաեւ զեկուցագիր կպատրաստի կառավարության համապատասխան բաժնի ներկայացուցիչների կողմից եւ ներկայացվի կառավարությանը հարցերին խորամուխ լինելու համար, նաեւ Մարզպետանն իր համար հետեւություններ կանի հետագա իր ծրագրերում այս հարցերին եւս անդրադառնալու համար։ Անետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Լիլիթ Յոլչյանի Վանաձորյան անցած շաբաթվա տեսաշարը։ Վանաձորի ավականու հերթական նիստում անցած շաբաթ քննարկվեց 10 հարց։ Գլխավոր հատակագծի նախագիծը հաստատելու մասին զեկույցով հանդես եկավ Տիգրան Պապանյանը։ Քննարկման արդյունքում հարցեր հնչեցին 3-րդ մաս թաղամասը քաղաքին կապող կամրջի ճակատագրի վերաբերյալ, որի բետոնասալերի մի մասը ապամոնտաժվել և վաճառվել է։ Քաղաքապետը պարզաբանեց, որ դրա անհրաժեշտությունը կար խորհրդային շրջանում, գլխավոր ավտոճանապարհը գործող հիմնարկությունների պատճառով բեռնաթափելու նպատակով։ Իսկ այսօր կամրջի վերագործարկման համար զգալի գումարներ են անհրաժեշտ, ավականին հաստատեց հատակագիծը։ Վանաձորի թիվ 24 մանկապարտեզի տնօրենի թեկնածու Գայանե Գոգինյանի առաջադրմանը դեմք քվեարկեց ավականու անդամ Արամ Խաչատրյանը։ Ինչպես ինքն ասաց, մեծ ընտանիքի հանդեպ ինքը որևէ դժնամանք չունի, նկատի ունի Դարբինաների ընտանիքը, սակայն հարցնում է, ինչպես է պատահում, որ ղեկավար տարբեր պաշտոններում աշխատում են հենց նրա հարազատներն ու ազգականները։ Քաղաքապետ Սամվել Դարբինյանը ասաց, որ իրենք կադրերին հավանություն են տալիս ոչ թե որպես բարեկամների, այլ որպես բացառապես բանիմաց ու աշխատող թեկնածուների։ Այլ հարցերից զատ հաստատվեց Վանաձորի համայնքի 2015 թվականի բյուջեն։ Նախագիծը դրվել էր հանրային քննարկման, եղել էին հանրային լսումներ։ Կառուցվածքը նախորդ տարիների համեմատ չի փոխվել։ Ինչպես տեղեկացնում է Արթուր Սուկյասյանը, կարևորություն է տրվել սեփական եկամուտների հավաքագրման մակարդակի բարձրացմանը, այլընտրանքային եկամուտների ներգրավմանը, ապարքների արդյունավետ կառավարմանը։ Եկամուտների մասով կանխատեսել է 2 միլիարդ 242 միլիոն դրամ։ Բյուջեի նախագիծը կազմված է Հայաստանի Հանրապետության բյուջետային օրենսդրության համապատասխան, այն բխում է համայնքի քառամյա զարգացման ծրագրից և հանդիսանում է նրա ապահովչիչ մասը։ Վանաձորի քաղաքապետարանի Արտա բարեգործական հիմնադրամի և Ֆուլլեր տնաշինական կենտրոնի երակողմ համագործակցության արդյունքում ոչ աղետի հետևանքով տնակներում բնակվող եւս 8 վանաձորցի ընտանիք համանորին բնակարանամուտ կտոնի։
Տեղի ունեցած վիճակահանության ընթացքում քաղաքացիներն իրենց ձեռքով ընտրեցին ապագա բնակարանները։ Վանաձորցի 6 ընտանիք ունենա 2 սենյականոց, եւս 2 ընտանիք 1 սենյականոց բնակարան։ Արտաբարեգործական հիմնադրամի տնօրեն Հրահատ Ստեփանյանի փոխանցումը իրենք նաև լրացուցիչ նվերներ են պատրաստել բնակարանատերերի համար՝ ջրատաքացուցիչ, գազի վառարան եւ խոհանոցային կահույք։ Պարոն Ստեփանյանը եւս հույս է հայտնում, որ ծրագիրը շարունակական կլինի։ Վանաձորը միակ քաղաքն է Հայաստանում, որն իր ուսերին վերցրեց նաև ոչ աղետի հետևանքով անօթևան մնացած քաղաքացիներին բնակարանով ապահովելու ծանր բեռը, ինչը մինչ այս պահը պատվով է կարողացել իրականացնել։ Այս փուլում 74% ներդրում է կատարել Արդա բարեգործական հիմնադրամը, Կիսակառույց շենքը եւ 11% Վանաձորի քաղաքապետարանը, եւս 10% Ֆուլեր տնաշինական կենտրոնը։ Ընդհանուր առմամբ ծախսվել է 72 միլիոն դրամ։ Մեր հայ ընտանիքները պետք է բոլորն ունենան բնակարան, որպեսզի բոլորն էլ ապրեն այդ ուրախությունը, եւ ընտանիքի համար ամենամեծ նշանակությունը դա տունն է, որ իրանք իրանց լիարժեք մարդս կան։ Այս պահին վիճակահանություններ դեռևս հանձնված չէ, աշխատանքներ կան կատարելու, ուրեմն գոյուղագիծ, ջրագիծ, որը շատ արագ մենք կանենք, առաջիկա 10-15 օրում արդեն բնակարանը մուտք կտոնեն մեր համակարգը քաղաքացիները։ Իմ ամին հաջողված փուլերից մեկն է, որտեղ շատ հրաշալի բան ստացինք։ Հիմա կարծես կողքի շենքը, որ նայում եք, Կիսակառույցի այդպես կուրակի պես է երում ընդհանուր ֆոնի վրա, դոնորները շատ մտահոգ, շատ մտածում ենք, բայց այսօր լուրջ շատ մեծ ցանկություն ունենք, որ սիրով շարունակենք։ Ինչքան կստացի, ոնց կստացի, չեն կարող ասել, բայց հաստատ ուզում ենք, որ գոնե սա ավարտենք։ Ձերկ մեկնի եղբորը ծրագրի շրջանակներում Գագիկ Եվոյանն անցյալ տարի 4 սենյականոց բնակարան նվիրեց հայ առաքելական եկեղեցու գուգարքի թեմին։ Թեմական առաջնորդին կից ստեղծված հանձնաժողովը ուսումնասիրեց բնակարանի խիստ կարիք ունեցող բազմազավակ ընտանիքների ցանկը եւ բնակարանը տրամադրեց կարիքավոր մի ընտանիքի։ Ծրագրի արձագանքները մեծ են եւ հիմա արդեն եղբայր Գագիկ Եվոյանը հերթական ծրագիրն է իրականացնում։ Սեպու արքեպիսկոպոս Չուրջյանի գլխավորությամբ հանձնաժողովը նախ եղավ Լենինգրադյան փողոցում գտնվող տնակային ավանում, բացահայտեց բազմազավակ ընտանիքների կարիքները եւ վերհանեց նրանցից ամենակարիքավոր 6-ին, որոնց համար բարեգործը գնեց եւս 6 բնակարան, անհատույց հատկացնելով ընտրված շահառուներին։ Շահառուները երկրաշարժի ժամանակ բնակարան չեն կորցրել, հետեւաբար չեն օգտվել բնակարանաշինության պետական ծրագրից, սակայն աղքատության պատճառով բնակարան չեն կարողացել գնել եւ ապրում են վաղուց արդեն օգտագործման ժամկետը սպառած քայքայված տնակում։ Անցած շաբաթ թեմի հոգևոր հայրերն ու հանձնաժողովի անդամները նվերներով այցելեցին արդեն նորամուտ տոնած 2 ընտանիքներ, կատարվեց նորնեկի կարգ։ Ես շատ շնորհակալ եմ մեր սրբազան հորից, որ մեզ մեր ընտանիքը ընդգրկեց ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում, տեսնելով մեր տնակային պայմանները, ինքը ընդառաջեց մեր ընտանիքին։ Մենք ամբողջ ընտանիքով շնորհակալ ենք բոլոր բարերարներից, ովքեր որ իրոք ձեռք են մեկնել իրենց եղբայրներին։ Անկեղծ շնորհակալություն եմ հայտնում բոլորին մեր ընտանիքի կողմից։ Պայմանները շատ լավն են, ոնց որ դուք տեսնում եք, Լիլիթ ջան, չոր, լուսավոր, արևոտ, առավոտը դիմավորում ենք արևիճ առագայթների ներքո, Էրիկունը նույնը, լուսավոր, չենք էլ հասկանում, որ արդեն երեկոյա, պայմանները լրիվ փոխվել է, ու արդեն մենք էլ ենք մեզ լիարժեք մարդս կան։ Ես հույս եմ ձեռնեց մեր բարերար Գագիկ Եվոյանի բարերարությամբ և հանձնաժողովի և մեր բարձրաստիճան սրբազանի։ Այս գեղեցիկ բնակարանը նվիրեց մեզ, իմ ընտանիքին, իմ բալիկներին։ Ձերք մեկնիր եղբորդ ծրագրի շրջանակներում մենք Վանաձոր քաղաքում նվիրաբերեցինք 8 բնակարաններ այն ընտանիքներին, ովքեր ապրում էին տնակներում, տնակներ, որ տնակ դեռ կոչվելու արժանի անգամ չեն։ 40 տարի անց Հրանտ Մաթևոսյանի աշտանարևը Վիպակի հերոսուհին աղունը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Վիոլետա Գևորգյանի կերպարով վերադարձավ հայրենիք Լոռի։ Վանաձորցիներն ու առհասարակ լոռեցիները դեռևս հիշում են երբեմնի հայտնի ու սիրված դերասանուհուն։ Առիթը դերասանուհու ծննդյան 70-ամյակն էր, որն անցավ Լեբլեցուն դահլիճներում։ Մաթևոսյանական աղունն էլ վերհիշեց իր առաջին ներկայացումը։ 40 տարի առաջ հետաքրքիր դիպվածը հիշարժան է դարձրել այս ներկայացման յուրաքանչյուր խաղը, թեև աղունից կյանքի դասեր չի քաղել, բայց աղունի իրական կերպարին և մեծ գրողին Հրանտ Մաթևոսյանին հանդիպել է այդ օրը։ Վիոլետա Գևորգյանը դերերի բազմազանությամբ աչքի չի ընկնում, նա ինքն էլ նկատում է, որ իր խաղացած դերերը թեև մատների վրա կարելի է հաշվել, բայց դրանք հիշարժան են, սիրված ու պահանջված, ինչպես աշտանարևի ներկայացման աղունը։ Ցնցված ենք, անկեղծ ասած շատ ենք կարոտել Վիոլետայի
խաղին եւ շատ-շատ մի նոր ձևով ներկայացրեց Մաթեոսյանի աշնան արև ներկայացումը։ Շատ էինք կարոտել եւ հիացած գնում ենք այստեղից։ Ներկա լինել Վիոլետա Գևորքյանի այն տարիների աշնան արևի աղունին եւ իսկապես դեռեն ժամանակվանից հրաշալի հիշողություններ ես ունեի։ Բնականաբար ես նաեւ տեսել էի Հակոբ Ազիզյանի բեմադրված մեր թատրոնի կողմից բեմադրված աշնան արևը եւ այսօր այդ երկուսի համակցումը մի հրաշալի էֆեկտ առաջացրեց։ Շատ շնորհակալ եմ իմ հանդիսատեսից։ Իրովական է իմ ամենասիրելի քաղաքն է, որովհետև իմ ամենահամով պատանեկական տարիներ այստեղ են անցել։ Եվ ես միշտ սիրով եմ հիշում։ Այստեղ հիմք է դրվել իմ մեջ, իբրև արվեստագետ։ Եթերում Լոռու Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բազմի Մարզպետարանի ժամհաղորդումներ շարունակում ենք թողարկումը Մարզի համայնքներում, Ալավերդի։ Սանային իվանական համալիրում այս տարի էլ իրականացվում են վերականգնման աշխատանքներ։ Վերականգնումը իրականացվում է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության Մշակութային ծիգի ծրագրերի իրականացման գործակալության կողմից։ Ըստ կազմված նախագծի վերականգնվելու է Սուրբ Աստվածածին եկեղեցու նախագահագիթը Գրիգոր Մագիստրոսի ճեմարանը։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է ԱՀՆ-ի Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ Շինարարական աշխատանքների թույլ տվությունը շինարարական կազմակերպությունը նախարարության կողմից ստացել է հոկտեմբերի երկրորդ կեսին, քանի դեռ եղանակները թույլ են տալիս շինարարներն աշխատում են եկեղեցու գավիթում, վերանորոգման աշխատանքներ նախատեսված են նաև ներսում, սակայն դրանք հնարավոր կլինի կատարել նաև ցուրտ եղանակին, այնպես որ շինարարներն օգտվելով բարենպաստ եղանակից առայժմ աշխատում են բաց երկնքի տակ։ Այս պայմանությամբ եղանակը մեզ չի խանգարում, կարողանում ենք կատարել մեր դրված առաջադրանքները։ Գավիթում փոխվում են սալիկները հատուկ մետաղական խոզանակով, դրանք մաքրվում են, լվացվում, ապա սոսնձվում են, այդպիսով տանիքը պաշտպանվում է խոնավությունից։ Մագիստրոսի ճեմարանի ներսում էլ աշխատանքները քիչ չեն։ Ներսում տված են տապանաքարերի հատակի վերանորոգում, որ նախկինում եղել է ավերած վիճակում, դա կատարվելու է։ Այժմ շինարարությունում աշխատում է 4 մարդ, սակայն մի քանի օր անց նրանց կմիանան նաև վարպետներ, որոնք էլ իրենց աշխատանքը կկատարեն։ Աշխեկը նշում է, որ եկեղեցու շինարարությունն իրենց կազմակերպության համար նորություն չէ եւ վարպետները գործին ծանոթ են։ Այս տարի կատարեմ Շամշադինի վարագա եկեղեցու վերանորոգումը, որ կատարել է մեր կազմակերպությունը, լրիվ կատարված ավարտած վիճակում է, ինչքան որ նախատեսված էր։ Եվ կարող եմ ասել, որ բավականին բարեխիղճ եւ լավ աշխատանք է կատարված։ Ըստ Սանահինի վանական համալիրի վերականգնման եւ ամրակայման աշխատանքային նախագծի շինարական աշխատանքները պետք է ավարտվեն մինչեւ տարեվերջ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Կաճաճկուտ, արդեն մոտ 10 տարի է, ինչ Թումանյանի տարածաշրջանի Կաճաճկուտ համայնքի հիմնական դպրոցում օտար լեզվի մասնակից չկա։ Օտար լեզվի դասերն անցեկացնում համապատասխան որակավորում չունեցող, սակայն այդ գործում արդեն հմտացած մեկ այլ ուսուցիչ։ Կաճաճկուտի հարակից համայնքներից օտար լեզվի ոչ մի մասնագետ չի համաձայնվում Կաճաճկուտի դպրոցում դասավանդել, քանի որ դասաժամերը քիչ են, աշխատավարձը նույնպես, իսկ համայնք տանող ճանապարհների պատճառով երթուղային տրանսպորտ չի աշխատում։ Վերջին տարիներին աշակերտների թիվը դպրոցում նվազել է, այս պահին դպրոցը 38 աշակերտ ունի, նախորդ տարվա համեմատ 2-ով պակաս։ Այս տարի դպրոցում վերանորոգման աշխատանքներ են կատարվել, վերանորոգվել են դասասենյակների պատերն ու առաստաղները, ներկվել ու կարգի են բերվել դռներն ու լուսամուտները։ Այսպիսի վերանորոգումներ դպրոցում ամեն տարի են կատարվում, քանի որ ձմռանը դասասենյակները փայտի վառարաններով են ջեռուցվում, ինչի արդյունքում սենյակները կորչում են մրի մեջ։ Վերանորոգումն իրականացվում է դպրոցի բյուջեի խնայողությունների հաշվին։ Ես համար դպրոցը համարյա բոլոր պատերը, ուտե վառաներ են վառում, պատերն են սևանում, պատերը, հատակը, առաստաղը, լրիվ վերանորոգվելա։ Շարունակում ենք թողարկումը Լեռնապատ, Եվրամիության կողմից ֆինանսավորվող Հարավային Կովկասի երկրներում անտառների տրանսֆորմացիայի միջոցով անտառային էկոհամակարգերի կայունության բարձրացման կլիմայի փոփոխության նկատմամբ ծրագրով 2011 թվականի աշնանը հայ անտառի, գուգարքի և նոյեմբերյանի անտառտնտեսություններում սուրճ 150 հեկտար տարածքի վրա սկսվեց մի պիլոտային ծրագիր, որի ավարտին նշված տարածքները կվերածվեն ավելի կայուն ու բնականին ավելի մոտ անտառների։ Ծրագրի մեկնարկից անցել է 2 տարի շահագրգիռ և
հարուկ ասմակերպությունների ներկայացուցիչներն այցելեցին պիլոտային տարածք, մոտիկի ծանոթացան մինչև որս իրականացված դաշտային աշխատանքներին։ Սպիտակի տարածաշրջանի Լեռնապատ գյուղում գտնվող պիլոտային տարածքը ցանկապատվել է 2012 թվականին, նույն տարում էլ սկսվել է անտառի տրանսֆորմացիայի գործողությունները։ Ծրագիրը Հայաստանում իրականացվում է բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի կողմից և կավարտվի 2015 թվականի գարնանը։ Ծրագիրն իրականացնողները հույս ունեն, որ նման ծրագրերի միջոցով հնարավոր է հասնել դեգրադացված անտառների կայունության բարձրացմանը կլիմայի փոփոխության նկատմամբ և վերջնական հաշվով մեղմացնել կլիմայի փոփոխության ազդեցությունը, բարելավել կենսաբազմազանությունը, ինչպես նաև անտառամերձ բնակչության ապրելամիջոցները։ Ուսումնասիրել ենք տարածքները, ընտրել ենք այն տարածքները, որոնք առավել խոցելի են, բացած մարդու ներգործության արդյունքում ավելի խոցելի են դարձել և մոնո մշակույթներ են, դուք տեսնում եք, որ անտառային մշակույթները միատար բնույթի են, այստեղ առկա է միայն սոճի տեսակը, և խառը դարձնելու գաղափարը և տրանսֆորմացնելու գաղափարը որոշել ենք հենց այս տարածքներում կիրառենք, նույն սկզբունքն էլ օգտագործվել է նաև նոյեմբերյան։ Սա Մարզպետարանի ժամի 125-րդ թողարկման վերջին տեղեկատվություններ, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։